Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պասանցունյան դատարանի որոշումից սպասել երկես համար չէ ոչ եւ առհասարակ ինչ կարող եք ասել ներկայացված միջնորդության վերաբերյալ։ Դրա նպատակը ո՞րն էր։ Դատարանի որոշումը սպասելի երբ թե չէ, էական չի կարևորը, ես համարում եմ, որ արդար էր, ընդհանրապես քաղաքացին, ես սա լուրջ եմ ասում, սա բան չի, պոպուլիզմ չի, սա լիրիկական զեղում չի, քաղաքացին դատարանում, երբ որ զգում է անարդարությունը, դրանից ավելի վատ բան չկա։ Այ օրինակ միջնորդության մեջ բերել էր մի դատավորի օրինակ, որը անընդհատ իմ հանդեպ ու ոչ միայն իմ, շատերի հանդեպ անարդար վերաբերմունք է, անարդար վերաբերմունք է ցույց տվել։ Լենս պայք վազգերով ու այսօր հայելես ասելու եմ բարը, ու այսօր մենք նաև դատարաններ եղել, ովքեր արդար են եղել, օրինակ նախորդ իմ քրեական գործով, երբ որ ավելի բուռն էին ինձ մեղադրում բռնության կոչ անելու մեջ, ինձ արդարացրեց դատարանը, հետո ես համարում եմ արդար դատարանի որոշումը, և շատ ուրախ եմ, և ես ուզում եմ, որ ցանկացած քաղաքացի դատարանի կողմից կայացված վճռի նկատմամբ այդ արդարությունը զգա, որտեղ արդարությունը շատ կարևոր բան է, հենց արդարադատություն իրականացնելու համար է դատարանը, ոչ թե դատարանը նրա համար է, որ հայաստի վատ վճիռներ։ Հիմա այդ մասով, միջնորդության մասով, ես չեմ զարմանում, գիտեք, այլ հետաքրքիր հանգամանքներ էլ կան, մի ընթացքում կրեք այդ բոլորդ կիմանաք էլի դրա մասին, այս գործը բացառապես քաղաքական գործ է, այս գործը քաղաքականության մասին է, այս գործը մեզ լրացնելու մասին է, մեզ երկու ամիս պատժելը դա խափանման միջոց չի եղել, դա եղել է պատիժ, այդ ամեն ինչ այս իշխանությունների կողմից հետևողականորեն արդեն 6 տարվա հետապնդվող ենք մենք, մեզ նես չի, մենք հասանք բանտ նաև, այսինքն մեր հետապնդումները նորություն չի ու որևէ մեկի համար, անգամ իրանց համար գաղտնիք չի, թե ինքը իրանք ինչի համար են սահանում, անկեղծ ես չեմ պատկերացնում սենց Հայաստան, ու ես ուզում եմ, որ ապագայի Հայաստանը չունենա քաղաքական հետապնդումներով զբաղվող դատախազություն, մեր մյուս ընկերները, որ նստած են, ինչի համար են նստած, իրոք Աշոտյանը հանցագործա, Մալյանը հանցագործա, Մամիկոն Ասլանյանը հանցայ, պարզա չէ, քաղաքական պատճառներով են այդ մարդիկ, բոլորը նստած, ու մենք բացառություն չենք, մենք ընդամենը մարդիկ ենք, որոնք հայտնվել են ստեղ, ու այս պահի դրությամբ արդարադատությունը աշխատել է մեր համար, այսինքն սա դատավորի լավ լինելու մասին չի խոսում, սա խոսում դատավորը կատարում է իր գործը, ոչ թե հրահանգ, այլ իր գործը, այդ մարդը համարում ասեց, ու եթե մենք խախտենք, այդ մարդը նույն ձևով կարա մեզ վերսի ու տանի, ասի թե գնացեք նստեք, որովհետև դուք սխալ եք արել, մենք էլ որպես մարդիկ, որոնք ունեն սեփական անձի և օրենքի նկատմամբ խիստ հարգանք, մենք պահպանել ենք և պահպանելու ենք, շորջ ջան, սա ուզում եմ ես լուրջ բոլորի համար եւս մի անգամ ասեմ, ու երևի այսքանով այս հարցի պատասխանը չասեմ, մենք օրենքը հարգող քաղաքացիներ ենք, մենք օրինապաշտ քաղաքացիներ ենք, մենք օրենքը չենք խախտել, չենք սիրում խախտել, մեզ միշտ մեղադրել են խախտելու մեջ, եւ այդ միշտ դա եղել է քաղաքական պատճառներով, մի անգամ չի եղել մեզ գան ասեն, օրինակ չգիտեմ, ծառ եք հատել, գողություն եք արել, չգիտեմ, մարդ եք սպանել, այսպես որ շարունակվի կարող է ասել մարդ սպանելու պահով, ուղղակի էլի ասեմ, ես նրան օրինակ ասեմ, այն ինչին դուք եք սպանել, ես չեմ բացառում, բայց մեզ երբեք քրեական հոդվածով մենք երբեք չենք դատել, մենք միշտ դատվել ենք սենց հարմարեցված հոդվածներով, մի մեր համար ստեղծել են ատելության խոսքի հոդվածը, մեր համար ստեղծել են բռնության կոչի հոդվածը, իմ համար առանձին, Վազգենի համար մի 10-20 դեպքով ստեղծել էին քֆուրի հոդվածը, հիմա ստեղծել են, այս հոդվածում են ստեղծել ինչ-որ հանցակալ, մենք միշտ սենց ենք դատել, հանրությունն էլ գիտի, որ մենք հանցագործ չենք, մենք օրինապաշտ քաղաքացիներ ենք, և մենք պահել ենք և շարունակելու ենք պահել դատարանի կողմից մեր վրա դրված սահմանափակումները։ Բարև ձեզ։ Ես իմ կարծիքը դատարանում էլ արտահայտեցի, անհետ միջնորդություն էր, մենք նույնիսկ չենք սպասում, որ այս կարգի անհետ կարանի դուր չի գալիս, իրանք այդպես սպեցիֆիկ ճաշակ ունեն, իրանք առասարակ սպեցիֆիկ ընկալում ունեն իմ կարծիքով իրականության, երբ կարծում են, թե երբ իրենք անօրինաբար մարդուն ուղարկում են կալանքի, դուրս գալուց հետո ինքը պետք է վերաիմաստավորի իր կյանքը, իր քաղաքական հայացքները, ու դուրս գալուց հետո բացառապես դրական բաներ խոսի իրենց հարմար մարդկանց հանդեպ, հա, այսինքն դուք բոլորդ ներկա եք, վստահ եմ մեր հազարավոր քաղաքացիները նույնպես տեսան, թե ինչեր էին իրենք ներկայացնում իբրև վիրավորական, այսինքն
ասմա ասելա անօրինական որոշումա կարծես դա վիրավորական է բան ու մի շատ կարևոր բան է սա ուզում հատուկ իգրանը որ դրանք նայում են ստեղ շատ հեշտ է կարծես թե երկխոսությունն է նաև հանրային մեղադրողի հետ հա ես ուրեմն այդ մի հանրային մեղադրողին որ ասաց որ դե գիտեք տնային կալանքն ու կալանքը տենց նույն բանն է մեկը մի քիչ ավելի կոմֆորտն է մեկը մի քիչ նվազ ես խոսք եմ տալիս որ ինքը ապագայում ունենալու է հնարավորություն անձամբ տեսնելու տարբերությունը օրինակ 3-3-ն եթե ինքը տանն էր նստած կապագամ նստած լինի կարանավայրում ինքը շատ ավելի հստակ կտեսնի տարբերությունը հարմարավետության ու այլ բաների եւ հետո դուրս գալուց գուցե նաեւ տա ձեզ հարցազրույց եւ ասի որքանով էր ճիշտ իր որակումը որ դա գրեթե նույն բանն է որքանով էր եւ որքանով ինքը վերաիմաստավոր էր երկու կամ ավել ամիսներ գտնվելով կարանավայրում ես կրկին ուզում եմ միանալ Սամսոնյան Նարեկի խոսքին եւ իմ աջակցությունը հայտնել մեր ընկերներին Խաղբանտարկյալ Նարեկին Մալյան Ամիկոնին Ասլանյան, Արմենին Աշոտյան եւ մյուս քաղաքանտարկելներին ցավոք շատ դեպքերում նվազ հանրային ճանաչելիություն ունեցող մարդիկ չեն հայտնվում ուշադրության կենտրոնում։ Սուկոյան Արթուր, այո, էլի մարդիկ կան, որ մի խոսքով մենք գիտենք այս իշխանության քաղաքականությունն ինչպեսին է եւ շատ ուրախ եմ, որ այսքան ակնհայտ մեր գործի շրջանակներում երևում է իրանց իրական բանը շարժարիտը, հա, ասենք իրանք ուզում են պատժեն խափանման միջոցով, ասենք թե նախորդ դատի ընթացքում, թե այս դատի ընթացքում, դատավոր հարցնում ասում է, լավ, եթե ձեր նպատակը միայն բացառելն է այն ենթադրյալ հանցագործությունը, ինչի դուք երբևէ չեք դիմում տնային կալանքի, վարչական, ասում եք մի անգամից տարեք եւ բանտարկեք այս մարդկանց։ Եվ իրանք չունեն դրա պատասխան, հասկանու եք, շատ դեպքերում նաեւ ինչպես դատարանը նախորդ անգամ նախորդ նիստի ժամանակ նշեց, տնային կալանքը ավելի արդյունավետ կլիներ իրենց բերած ուրեմն մտավախությունների համատեքստում, բայց չէ, սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ իրենք այս ճանապարով վախ ուզում են վախ առաջացնել, որ մարդը երբ խոսի, մտածի կարող է այս մի բառը մի քիչ sense ասեմ, տանեն երկու ամիս կամ ավել կալանավոր են։ Իրանք օգտագործում են սա որպես վախեցնելու, որպես պատժամիջոց, այլ ոչ թե որպես մի բան, խափանման միջոց։ Սա ակնհայտ է կարծում կոնկրետ այս դատարանի ընթացքում եւս։ Իդեպ մի բան արի ավելացնենք քներես։ Ուրեմն այս անգամ իրանք խափանման միջոցի կալանքի պահանջը ավելի խիստ է քան առաջին անգամ վերածը, սա շատ կարևոր բան է։ Այսինքն 3 ամիսը մի կողմ, ամիսի մեջ չէր։ Արդեն դրել էին սահմանափակումները արտաքին շփումների բոլոր տեսակի։ Իմաստը։ Իսկ հասկանու՞մ եք, երբ որ մի անգամ դու տարել ես մարդուն, փակել ես, 2 ամիս դատավորն էլ գտնվել է, որը տվել է այդ։ Տարել ես, փակել ես, չես փակել իրա բանը։ Այդ ընթացքում ինքը ոչ պատշաճ վարկագից չի դրսևորել այդ սահմանափակումը չլինելու դեպքում։ Դու հիմա նորից սահմանի, հիմա այն ավելի խստացնող ձևով սահմանափակումով մտնում ես։ Ինչ է եղել, ինչ է փոխվել։ Կալանքի ընթացքում մենք ինչով ենք չարաշահել արտաքին աշխարհի այդ շփման բանը, որ իրանք չեն դրել։ Հիմա, երբ որ մենք ավելի մեղմ խափանման միջոցի տակ ենք եւ որևէ ձևով չենք խախտում այդ խափանման միջոցի սահմանափակումները, մեզ մի հատ ավելի խստացնող ամենախիստ են դնում, պլյուս ամենախիստի ամենախիստ սահմանափակումները։ Ավելի քան ակնհայտ է, որ սա ուղղակի արվում է քաղաքական պատճառ մեզ պատժելու համար, այսինքն տեսեք, այստեղ մենք այս բառը դարել ինքը իրականում, հա, անմեղության կանխավարկածը, բայց դա շատ կարևոր եզրույթ պետք է դառնա մարդկանց մեջ, որտեղ ոք ես բռնում են, ասում են դու ես ինչով մեղավոր ես, դա դեռ չի նշանակում դու մեղավոր ես, միջև դատանի վճիր չկա։ Հիմա մենք մեղավոր չենք, մենք խուլիգանություն չենք արել, քանի դեռ այդ վճիրը չկա, այդ անմեղության կանխավարկածը, այսինքն վճիրը չկա, որ դու մեղավոր ես, քեզ արդեն պատժում են, կարող մցրել ու մցնում են, բայց ասում են դու նստի, հələ դեռ պարզ չի դու մեղավոր ես թե չէ, բայց դու պիտի նստես։ Նորից եմ ասում, խոսքը գողության մասին չի, մարդասպանության մասին չի, չգիտեմ, դեղ դնելու մասին չի, խոսքը խոսքի մասին է, խոսքի մասին, խոսքը սահմանափակում է, քեզ ասում են դու արել ես այս խոսքով հանցանք, հələ դեռ պարզ չի դու դա արել ես թե չես արել, ու քեզ ասում են դու պիտի նստես։ Իսկ այս բանը, ի դեպ, շատ կարևոր մի բան է։ Այս հոդվածը առաջին անգամ դատվող մարդկանց համար հատկապես ունի այլ ազատության զրկումից այլ ընտրանքային 4 թե 3 պատիժ։ Այսինքն նես չէնի, որ կարա վերջում օրինակի համար դատանը մեզ մեղավոր ճանաչի, ասի, բան ենք տալի, տուգանք ենք տալի, բայց մենք արդեն նստել ենք 2 ամիս։ Եթե վերջում դիա դա մեղավոր ճանաչվի, այսինքն աբսուրդը այդտեղ է հասնում։ Երբ որ քեզ ուղակի ուզում են, ուղակի ուզում են պատժել, պակարանք տանք, պիտի տանք, կարացան տան 2 ամիս տվեցին։
Ու մի բան էլ ավելացնեմ, որ նախորդ անգամ իրենք հիմնականում ինչն էին, փորձում էին ասես ձևական ինչ-որ ապահովել ու աշխատած տրամաբան ողջամտություն, ասում էին մենք վկաներ ունենք, իրանք կարող են վկաների վրա ներազդել, ասում էին կարա փախնի Վազգենը կամ Նարեկը երկրից փախնեն, եւ երրորդը արդեն որպես կրկնակի հանցանք, հա, հիմա ինչա, մենք առ այս պահը բնականաբար ես անձամբ չգիտեմ, անկեղծեմ ասում այդ բազմահազարանոց հավելասարանից կոնկրետ չեմ կարծացել, ում են իրանք ընտրել, գիտեմ որ այդ մարդիկ ասել են ինչ տրամա Չի, իրանք չեն էլ հարցացել նե օպերատորին, որի համար մեզ իբրև իզոլացնում էին, որ մենք ներազդեցություն չունենանք օպերատորի եւ ռեժիսորի կամ խմբագրի վրա։ Իրանք այս մարդկանց չեն հարցակնես, հա, շատ լավ հիշեցրեցիք, հա, այսինքն մեզ էլ չեն սահմանափակել, ինքան ամփույթ է կատարված եղել այս աշխատանքը, որ նույնիսկ չեն սահմանափակել, մենք ունեցել ենք հնարավորություն բանտի զանգարել, օրինակ եթե մեզ պետք լիներ, հա, օրինակ օպերատորին կամ հանդիպել իր հետ կամ ռեժիսորին եւ ասել, չնել հարցակննել։ Հիմա նոր վկաներ են վերել այդ 70,000 դիտողից, վերել են երկու հոգին ու վերել որը գտել են երկու հոգի, ովքեր ասել են այո, այդ որոշ բառը լսել է հաճելի չի, մենք դրա այդ բառը որևէ խնդիր չունենք, ոչ պատրաստվում ենք այդ վկաներին տեսնել, շատ ուրախ ենք, որ իրանք օբյեկտիվ են այդտեղ գտնվել եւ փաստացի մեր օկտին են ասել, որ այո, այդտեղ անդորի խափանման ինչն է, հա, հիմքը, որ տենց մարդիկ լսեցին, իրանք քունը կորցրեցին, բան, չկա տենց բան։ Եվ այստեղ արդեն տեսեք, իրանք ոչ ասում են, որ վկաների մասը կա, ոչ ասում են կարող է փախնի, նույնիսկ իրենք ընդունում են, որ կրկնակի հանցան գործերի չի ունեցել, բայց ասում են, գիտեք, երբ իրենք խոսում են, առաջանում է ռիսկ, որ կարող է ցանկացած պահին խախտեն։ Իսկ ես հիմա ձեզ խոսում եմ, միշտ էս վտանգը, որ կարող է պայտակ հեսա խախտեմ, հանցագործություն անեմ, հասկանում եք, դուք իզուր եք տենց հագիս կանգնած, դուք էլ բոլորը, բոլորի անդորը կարող խափանվի ցանկացած պահին, զգուշ եղեք, ժողովուրդ ջան, դրա համար առաջարկեցինք մենք, դրա համար էս անհետացումն է, չէ, իրենք դատախազությունն էլի ես էլի իմ առաջարկ կրկնեմ։ Ոնց օրինակ աշխարհում ցեղասպանության շղթումը քրեականացնող բան չէ, օրինակից էր։ Հա թող Սաղաթելյանի ու Սամսոնյանի գործունեությունը քրեականացնող ինչ որ, մեհատ օրինակից մշակեն, տանեն իրանց նա պարլամենտը, ընդունեն արտադատական կարգով։ Հենց մեզ տենում են որևէ տեղում, որտեղ կա անգամ մոտակայքում որևէ sense բարձրախոս, մի անգամից բռնեն, տանեն նստացնեն։ Երկու ամիս նստեք, երկու ամիս հետո դուրս եկաք, հենց դուք քաղաքը միտինգ եք մասնակցում, դավայ գնացիք նստեցի, էս ավելի ազնիվ կլինի։ Օրինակ Հայկարությունյանի կողմից ավելի ազնիվ կլինի, խնդրի իր վերադաս ղեկավարությունը, որն իրան էս գործին նշանակելա ու ստիպումա, որ ինքը մեր հանդեպ քաղաքական հետապնդումը sense մեծ երանդով շարունակի, համոզի Աննա Վարդապետյանը մի հատ օրինակից մշակի, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի գործունեությունը հանրային քրեականացնող, բերեն մտցնեն պարլամենտ, հիմնավորեն Վագն Ալեքսանյանը քվյարկեն, Արփի Դավոյանը քվյարկի, մի անգամից այս մարդկանց էլ ազատ են դատանելուց, մեզ էլ ազատ են քաշքշվել, թող տանեն փագեն, միչև մենք իրանց իշխանությունը կավարտվի, հեսա իրանց խնդիրը։ Ես խորդորում եմ Հայկ Հարությունյանին զբաղվել դրանով ավելի շատ, թե չէ այդ լսարաններում ուսանողների մոտ բաներ խոսելը միշտ չի չէ որ մնում։ Հիմա արդեն ձեզ համար պարզ է, ինչ ձևով կարող եք ելույթ ունենալ, չգիտեմ, լայվ տարբերակով, YouTube-յան տարբերակով, Facebook-յան։ Մեզ համար ճիշտնացած ի սկզբանե էր պարզ, ավելին ասեմ, մենք իսկապես շատ լավ գիտակցելով, նաև կոնսուլտացիա անելով մեր պաշտպաները, հասկացել ենք, թե որնա կարմիր գիծը, եւ հնարավորինս նույնիսկ շատ ավելի այն կողմ ենք ունում դրանց։ Օրինակ ակնհայտ է, չէ՞, որ տեսականորեն պոդքասթը ինքը տես մի հատ բան չի, հա, ինչ որ յուրատեսակ է, ինքը հաղորդում է ընդհանուր առմամբ իր տրամաբանությամբ, երկխոսությունը ավելի ազատ ֆորմատով եւ այլն։ Մենք կարող ենք օրինակ գնալ բնականաբար այլ պոդքասթի հյուր, ասելով որ գիտեք, դիտես մարդիկ ինքը իրանք մեր պոդքասթից չի, ինքը այլ օրինակ Արմ կոմեդիի մոտ կլիներ կամ չգիտեմ, որ Նազենի Հովանեսյանի մոտ։ Մենք չենք արել դա, որ մեղադրողը չասի, տեսեք, պոդքասթա, տեսակ էլ իրանք մտածությունը ոնց է, իրանք դրամով պոդքասթա համանամանա, всё, եկեք փագենք։ Այդ շարից հեռու, այսպես ասած, հա, ժողովրդական լեզվով, չեն գնացել նույնիսկ այլ պոդքասթ։ Եվ նաև հասկանալով, որ հետագայում մենք ունենալու ենք տարընկալման հնարավոր իրավիճակներ, նախորդ դատի վերջում հարցրել ենք, օրինակ, կարող ենք լայվ անել։ Մեզ ասել են կարող եք լայվ անել, մենք էլ լայվ ենք արել։ Այսինքն ենք մեզի սկզբանե է պարզ եղել, եւ այստեղ երբ մեղադրողը ասում էր, որ դատարանը հատուկ մեղադրյալներին էր ուղում իր խոսքը, թե ինչ կարելի է, ինչ չի կարելի անել, ես այդտեղ էլ ասեցի, այստեղ ուզում եմ կրկնել, որ ոչ, դա ինչպես ցույց է տալիս փորձը այսօրվա, ավելի շատ ուղված է մեղադրողին, որ ինքը իմանա ինչ մեզ չի կարելի անել, որ չգա այսենց անհեթեթ միջնորդություններով,
մարդկանց ձեզ գործից կտրիբերի այստեղ, մարդկանց մոտ առաջացնի ինչ-որ տենց դրամադրություններ, տարբեր անհանգստություն, մեր լսարանի մոտ, մեր ծնողների մոտ, մեր բարեկամների մոտ, որ մտածեն հեսա էլի մեզ մի քանի ամիս չեն տեսնելու։ Այսինքն սրանով իրանք էլի հոգեբանական փորձում են ազդել, մեր վրա չեն ազդում, նենց չի որ տենց շատ բան է, բայց սրան եթե սա կրկնվի, ստեղ արդեն ավելի հստակեցրեց, ես արդեն միտում կտեսնեմ, որ իրանք այս ճանապարհով հոգեբանական ճնշում են փորձում գործել։ Այս դատավարությունը ավելորդ անգամ փաստեց, որ իշխանությունները շատ դյուրագրգիր են դարձած ցանկացած քննադատական հոսքին։ Ինչով կապ կբացատրեք։ Տեսեք, շատ բարձր, մենք շատ ենք խոսել։ Սրբազան շարժանանալը։ Շատ լավ, մենք շատ ենք խոսել այս մասին, ես կարճ ասեմ, հետո փոխանցեմ Նարեկին։ Մենք ոդկասթի ժամանակ էլ առհասարակ էլ, հա, իմ անձնական քրեական գործերը, այսպես ասած, որոնք բոլոր բնականաբար խոսքի համար են, իրանք ցույց են տալիս հետևյալը, երբ իշխանությունը ուժեղ է, ինքը թքած ունի, թե ինչ որ Նարեկ Սամսոնյան, թե Վազգեն Սաղաթելյան ինչ են ասում, որտեղ գիտի, որ դա ունի լայն հասարակական դրական ընկալում։ Եվ դուք կհիշեք առաջի տարիներին Նիկոլի իշխանության, ինքը իշխան էր, «Այ ժողովուրդ ջան, ի՞նչ եք ընկել իրancs, թող խոսան»։ Իսկ շատ ճիշտ նշեցիք, որ հիմա ամեն փոքրիկ այսպիսի, նույնիսկ գիտեք, որ նույնիսկ հայոյանքը չէ, նույնիսկ անպարկեշտ արտահայտություն չէ, այն որ տեսականորեն կարող է ինչ-որ մեկը ինչ-որ վիրավորվել, իրանք գնում են դրա հետ, որովհետև գիտեն, որ խոսքը, հատկապես ռադիկալ ընդդիմության խոսքը, կոշտ որակումները ստանում են լայն դրական արձագանք հասարակության մեջ, ու իրանց դա վախեցնում է, իրանք ուզում են, որ մարդիկ դա չլսեն, որ չհամաձայնեն դրանց հետ, ու ուզում են ճնշել դա ասողներին, չի ստացվելու, ասելու ենք ավելի շատ, այս դատարանց հետո ես վստահ եմ, որ մեզ արդարացնելու են, որտեղ ակնհայտ է, որ այստեղ անհետեցություն, հետո չարդարացնեն, մենք վերաքնիչով ենք արդարացվելու, և երբ գա այդ օրը, երբ մենք վերջնականապես արդարացվենք, և լինի դատական որոշում, որ խոսքի համար չի կարելի քրեական հետապնդում իրականացնել, մենք արդեն կվերադառնանք մեր ավելի ազատ խոսքին, որը ազատ խոսքի իրավունքն է, հա, և վստահ եղեք, որ իրանց դուր չեն գա մեր օրերը, ուրբաթ, շաբաթ և այլ։ Ես էլ կարճ ասեմ, ես կարծում եմ, վախացնող իշխանությունը ամենավախեցած իշխանությունն է, այդ քաղաքական աքսիոմա է, քաղաքագիտական աքսիոմա է։ Այն իշխանությունը, որը վախենում է խոսքից, այդ իշխանությունը վախենում է ամեն ինչից, իսկ սրանք այնքան թույլ են, այնքան դավաճանական են, այնքան խնդիրներ ունեն սեփական անձի ընկալման և ժողովրդի մեջ դրա ընկալումների մեջ եղած տարբերության հետ, ամեն ինչից վախենում են։ Այս մարդիկ վախեցած իշխանություններ են, Նիկոլ Փաշինյանին ես անգամ մեկ-մեկ խղճում եմ, անկեղծ խղճում եմ, մեղկա, ինքը մեղկա, մի մարդ, որ անգամ իր տուն գնալուց պետք է նասկիները ստուգելուց սենց նա թափտա տենա մեջը, բան չկա, նոր հագնի, այդ մարդուց ինչ պետք է ուզես, բացումնա էսա, այս դեմքը, այս իշխանությունների մեր նկատմամբ այս 6 տարվա ընթացքում անընդհատ ստեղծված քաղաքական հետապնդումներն են, դատարաններն են, արդեն հասան նրան, կալանավորեցին, էսա, այս իշխանություն, իսկ եթե մեզ ուզում են չքննադատենք իրենց, իրանք գիտեն ինչ պետք կան, բայց իրանք այդքան չկան, որ իրանք դաժե այդ ռիսկին գնան, այս իշխանությունները մենք իրականացնում ենք, ոչ թե մենք ապօրինի բան չենք անում, մենք օրինակ մեր գործառույթները, մեր իրավունքներն ենք իրացնում, իրանք թող մտածեն, թող բերեն այս հենց այս մարդկանց հանրային մեղադրողներին, խայտառական են դատարաններում, ամեն ինչ անցնելու է, այս մարդիկ մնալու են պատմության մեջ, բոլորը հիշելու են, չէ՞, այս մարդկանց, բայց միշտ նորից եմ ասում, չի լինելու էլ, որ հրաման ա եղել կատարել ենք, չէ՞, տղեր, հրաման չի եղել կատարել ենք, դուք լավ էլ ձեր գիտակցել եք, որ դա ապօրինություն է, դուք դա արել եք, դուք գիտակցել եք, որ մեզ փակել է, ապօրինություն է, փակել եք, դուք գիտակցել եք, որ մենք ոչ մի հանցանք չենք արել, նորից եկել եք, ուզեցել եք, փակեք, ես եք դուք, ու սրա համար վաղը մյուս օրը բոլորը 100%-անոց պատասխանատվության են կանչվելու, թե քրեա իրավական առումով, թե մնացած բոլոր առումներով, այ իմ խիղճը հանգիստ է, ամենայն դեպս ես ասեմ ձեզ, թե բանտում, թե բանտային ուղեկցող մեքենայի մեջ, թե դատարանների իզոլյատորներում, մեկուսարաններում, ես ու Վազգենը հանգիստ խղճով ենք եղել, հա, մեր շրջապատ անհանգստացել է, նեղվել են, մենք էլ ես չի որտես մի հրաշք բանում ենք պայման, բայց մեր խիղճը հանգիստ է եղել, մենք մեր գլուխը բարձին դնելուց չենք մտածել, որ ինչ-որ մեկի հանդեպ բան ունեմ, պտի գնամ անեմ, մենք չենք մտածել, որ մենք ապօրինի գործողություն ենք անում, մենք չենք մտածել, որ մենք մարդուն ապօրինի պատանում ենք, մցնում ենք բանդ, մենք չենք մտածել, որ մենք հող ենք հանձնել, մենք չենք մտածել, որ մենք երեխեք ենք 5000-ից ավել տարել, կոտորել, մենք մեր խիղճը հանգիստ է, թող մտածեն նրանք, ում խիղճը հանգիստ չի ապրիորի, ովքեր որ կախված են այսենց շարքով, այդ խղճի անհանգստությունից մնացած, այսքանը։